16 համայնքը քարվաճանել է դա անտունը։ Մոդավորապես չեմ կարող ասել, ես առաջ գիտեի, ես մնացության թիվը։ Եթե հայտարարում էին 99-98 թվերին, որ մասնակետ է հարկավոր քարվաճարի, այսինքն Ղարաբաղի տարածքում աշխատելու համար, մենք էլ մեր դիպլոմները վերցրեցինք, եկանք հասանքտեղ, մարտած մարտասերի խառնեցինք այն ասածին, ոչ կնունքը գիտեին, ոչ սփխեջը գիտեին, ոչ հարսանիքը գիտեին, ոչ թավորությունը գիտեին, սախսոր վծրեցինք, այսօր մենք մնացել ենք դուրս, ինչ համար։ Թողտան մեր քարվաճարը հենց մի ասեն, քարվաճարը տվել ենք արդեն, վազելով էլ չեն նայ, տրասնոց կա թե չկա, վազելով կգնա։ Հնարավոր է, ես չգիտեմ։ Եթե մինչև հիմա Ալիևը ընդեղ տնակություն չի թողնում, որ մտնեն, շատ հնարավոր է, չգիտեմ։ Ռուսը կվերցնի, ցարագանը ռուսայի ժամանակ, ցարագանը ռուսայի ժամանակ պոստերն է։ Ցարագանը ռուսայի ժամանակ Ղարաբաղը եկել է բանի, Ռուսաստանի տիրապետության տակ, ու շատ կուլտուրան մշակույթը զարգացած, այդ պատմությունը կարդում ենք։ Եթե հիմա էլ չմտնի Հայաստանի կազմի մեջ, մտնի Ռուսաստանի կազմի մեջ, միևնույն է, քրիստոնյա ժողովուրդ է, ծաղկս կգնանք, հնարավոր չէ, մնանք ստեղին ճանենք։ Բարձով տուն է, եկուս միսօր այդ տանտերը կգա, կասի, էլեք, տունս ծախում եմ, ի՞նչ պետք է անեմ։ Գինելը թանգացնում ու թանգացնում։ Անենց է թանգացե վարձերը, որ հեսա Գեղարկունիքի մարզը արդեն Փեշկյաշի անում, այն է անտեր մնացած, մնացած, հասել են Սևան մարդիկ, Սևանն էլ է երևի իրանց, ավարջում են, որ ասի տվել են։ Բայց ճանապարհները ապաշխճապակում են, եթե, հա, ցավը տանեմ, այդ ճանապարհներ, որ ասում են, հին թվինը պետք լինի, եթե հին թվի ճանապարհ է տալիս թուրքին, դա այդ ճանապարհի համար 5 տարի մարդիկ կրվան, զովան, հլը մտնեն երաբլուր, արդեն տանը ստեղը մոռանում են, չգիտեմ ոնց։